խորովածն ինչ արագ-արագ պանիր։ Բայց ես սոված բերում եք ունեմ։ Վայ։ Մեկը գրել էր չտես, դու կլինես իմ հորդ պուծը, դու ես նստել նայում, նայում, չտեսը ես եմ։ Չտես, տես։ Չտես, տես։ Ոնց ինձ անեմ, որ երևա։ Չլաղաջ։ Հալվում ա։ Հալվում ա։ Ախ, շատ չտեսեմ, մեր կունեմ շաբաթը մեկ է, էսա։ Ազիշ, տեսար, ինչ է, ես անիանարիր։ Պրավիզս է։ Թագուհի ջան, քո ծառան սաղ դասավորեց։ Ապրեմ ծառան։ Ինքան առողջ ես, ինքան երկար կյանք ունենաս։ Քո հետ, քո հետ միասին։ Երեկ ունեմ տես դրանք էս սեզոնին պամիդոր են։ Ինչքան էր 2500։ Թող բադե չես էլ հիշում։ Չեկի վրա գրած է, կնայես, որը չես հավատում։ Ինչքան էր։ 2300։ Այ 23, բայց տնաս երեկ ունեմ 2000 դրամ պամիդոր կառնեմ, սրանք վերմիշելով ապրող։ Լավ պամիդոր ա։ Չանեմ, յո ջան, հələ որ չի էժանացել փաստորեն, էլի։ Էժան շորվեն շունը չի ուտի։ Պամիդորը պետք է լինի կիլոն 20,000 կիլոն։ Որ ամեն տգրից գլուխ չկարնա ուտի։ Նիկոլ էդ ձև էլ անում ա։ Տակ-տակ լավ ա։ Տակ-տակ ուտելը լավ բան ա։ Գուշակում եք։ Մամաներիդ կունեմ, խրոված ա, խրոված։ Խրոված։ Չալա ղաջ։ Գանդոները սենց ծնունդ չեն անում նրա։ Դաժե հարսանիք։ 20,000-ի բերանը կունեմ։ 20 խիա, 22,000 500։ Լավ ա։ Լավ ա։ Գուշակում եք։ Սա լիտրանոց ա դնում, ես ասում եմ, չէր կարա։ Վագը չէր կարա, բացառում ա։ Արի տակ-տակ ա, խորոված, քյաբաբ, ռեստորանտ։ Չի զգում շատ տգեղ երևույթ ա Ախ, ես ուտի։ Ինքը պրոստ իրան երևի։ Դրա վրա որ կպուր են գրեմ, քունեմ դրա գիշտավը։ Չի երևույթները ինքը։ Արի, արի, խրոված ա, տակ-տակ ա։ Քունեմ դա վդ։ Մի տան մեջ ապրենք ու էդ շաղոր քո կարիքներս կստի ուտի։ Իրա պահվածքը կողքից չի տենում։ Գիշ նորից ինչ պետք է ծնվի։ Մի ասա։ Իրա պահվածքը։ Մեկը վենաները կպրտած։ Մեկն էլ սենց։ Կալստի շաղոր քո վետներս ուտի կարող ա։ Բայց այս կարգի հորը նայ ծծսնեմ դրանց։ Բանը փոխն է լավ է հետը։ Էլի պիտի հիշեմ այդ պատմությունը։ Հորս հետ տատուս տնից էին գալի, Զեյթուն էին ապրում են տատինքս։ Ճամփին մի հատ ընկերոջ հանդիպավ, կանգնած խոսում էր, ես էլ երեխա արա, դե չէի սիրում, ուզում էի քայլել հետ, հետայինք։ Կանգնած կողքն էլ լսում եմ, ինչ-որ մեկից խոսք ընկավ, ասեց ախպեր, բայգուշ երեխա է ծնվել, իրանց ընդհանուր ընկերոջ մասին են խոսում։ Ես ասեցի, ինչ ա որ ախպեր, ասում եմ, էդի մեռավ, էնի մեռավ, ինչ-որ բաներ էր ասում տենց, ու բայգուշ երեխա էլի, ու ես փոքր էի։ Հետո որ արդեն գալիս ենք, ասի, պապ, բայգուշ երեխան ինչ է, վայ, Աստված հեռու պահի, բալա ջան, գիտես ինչ, վատ բան է, շատ վատ բան է, բայգուշ երեխան, լրիվ բաներ էր, էլի, ընտանիքի հաջողությունը, հա։ Ինչու որ մենակ այդ ծծողներն են մեր 80, երդվում եմ ամենայն սրտերով, 84 թվի հունվարի 1-ից մինչև այս րոպեն, որ հիմա երեխա է ծնվում ծննդատուն այս վայրկյանին, 1984 թվից շուրի այս վայրկյանը, սա բայգուշ կլիկ ծծող են ծնվել ու ծնվում են։ Անկախ իրանց կամքից, մայրեն ջան։ Գանդոն են ծնվում։ Դրա համար այսօր ունենք այն, ինչ որ ունենք։ Ոչինչ, Աստված իր բռուն մեզի կպահի։ Անհայրենիք անվանում, երեխա էին ուզում, ասում են մեծանա պահի, չէ, բան ծնողին։ Բա, աշխատում։ Դրա համար, դե չէ, ուպուսկումվելու բանի համար չէ։ Մենք տենց Ասում են երեխա, կտոր թեկուզ մեզի հաց տվող, ջուր տվող կլինի։ Դու աշխատում պահում էին ծնողներին։ Ու այսօր կլիկ ծծողները ես չգիտեմ ինչ հիմար են ունենում։ Միգուցե իրանք դեռ այդ ուղեղին են։ Այո։